Senga Sojo Urtin. Հիմա որ քույրերը երկեցին, որ Իսուս դերերի դերն է եւ թագավորների թագավորը, Ավետարան նրա մասին դեվեյալ ձևով է ասում, ասում է, երանելին և սուրպը, երանելին և հզորը, բերերի դերը և թագավորների թագավորը, որ մի միայն ունի անմահություն, անմերձանելի լույսերի մեջ բնակած, որ մարդոցում է մեկը չի տեսել ու չի էլ կարող տեսնել, նրան փառք Հավիդյանս ամեն։ Մենք էլ այս խոսքերով սկսեցինք։ Եզերքի մեջ Հիսուսի նման մեկը չկա, նրա նման սիրելի մեկը չկա, մեր ամենասիրելին չի կարող փոխարինել, մեր ամենասիրելիների սերը հանդեպ մեզի էլի իր շայի գողմը գա, մի բան բոգելու խնդիր գա, եթե ոչ բարապտեղը չեն սիրի, բայց Հիսուս այդպես չի, Հիսուսի նմանը չկա, նրա սերը երբեք չի փոխվում, Հավիդյանը Հավիդենից, ուրեմն մեր և Հիսուսի հարաբերությունը խորացնենք մենք, քույրեր եղբայրներ, Հիսուսի սերը խորացնենք մեր մեջ, մեր ընկերակցությունը ամեն օր նրա հետ խորացնենք, ավելի մոտ լինենք, ավելի ճանաչենք, ինքը մի անձ է, որ Հավիդյան իրեն հետ պիտի ապրենք։ Փառք իր անվանը, մեսօր եկանք դերերի դերը, թագավորների թագավորը բաշտելու մեր Աստվածը, որ սիրով իր կյանքը մեզ համար դրավ, մի միայն ունի անմահություն, անմերձանելի լույսերի մեջ բնակած, այդ խոսքերի մեջ, որ խորանում ենք, ինչ սկանչելի են, երկրի վրա նման մի բան չկա, ամեն մարդիկ չեն, որ այս բաները գիտեն, այս մտածությունը ունեն, այսպիսի բաներ են փնտրում, դուք շատ բախտավոր մարդիկ եք, դուք ձեզի պետք է, որ շատ ուրախ զգաք, մենք անփոխարինելի մի գանձ ունենք, գանձ Հիսուս Քրիստոսը, ուրեմն մենք երկրորդ Կալսյան նյութի մասին ենք խոսում, չէ՞, այդպես չի, երկրորդ Կալսյան նյութի մասին միշտ հիշեցինք, միշտ խոսեցինք եւ էլ խոսում ենք, թե նոր հրադարակված գրքի մեջ էլ գրված է երկրորդ Կալսյան մասին, եթե գարտացել եք, ավելի լավ կծանոթանաք այնտեղ, բայց հավելյալ բաներ շատ խոսեցի ես, շատ բաներ խոսեցի։ Երկրորդ Կալսյան վերաբերյալ մի քանի համարներ դարձյալ, պետք է որ հիշեմ։ Նախ Տիտոսի մեջ, երկրորդ գլխի 11 համարի մեջ է գրված, գրված է, որ Աստծո փրկարար շնորհքը ամեն մարդկանց երևացավ, որ մեզ խրադում է, մարդկանց խրադում է անբարեշտությունը և աշխարհային ցանկությունները ուրանալ և Աստված պաշտությամբ և արդարությամբ, զգաստությամբ ապրել այս աշխարհի մեջը և այնպես սպասել այն երջանիկ հույսին և մեծ Աստծո,
եւ մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսի փառքով հայտնվելուն։ Ինչ լավ խոսքեր են, չէ՞։ Քրիստոսի գալուստը, ասել ենք, որ էլի ենք ասում, մեր երջանիկ հույսն է, մեր հույսն է։ Ոմանք կարծում են, որ այդ հույսը մեր փրկության հույսն է, բայց մենք արդեն փրկված ենք։ Հավատացյալը արդեն փրկված է ինքը։ Այդ հույսը ուրիշ բան է։ Դա Քրիստոսի վերադարձն է։ Քրիստոսի վերադարձը մեր երջանիկ հույսն է։ Նրան ենք սպասում մենք, որովհետև նրա գալով փրկությունը մեր պիտի ամբողջանա։ Ելցավ չենք ունենալու, չենք մեռնելու, ապագանություն պիտի չտեսնենք, էլ վերջ ամեն բանի։ Բողոս Սարակյալը առաջին Կորինթացի 13-ի մեջ ասում է, որ հիմա գագը մնա, հավատք, հույս սեր, ես սերը մեծակույնն է։ Հիմա գմնա, հավատք, հույս սեր, հավատքը հուսացված բաների հաստատությունն է և չերևացած բաների ապացույցը։ Հիմա մենք ինչ ենք փնտրում, հավատք և հույս ասենք, մենք հավատացինք, փրկվեցինք և հիմա հույս ունենք, ոչ թե փրկվելու հույսը, հիմա մենք հույս ունենք, ինչ բանի որ հավատացել ենք, այդ բանը առնելու համար։ Հավատքը չերևացած բաների հաստատությունը, ապացույցն է, չենք տեսել, հավատում ենք, որ դրանք կան, ինչպես Նոյը, դեր անձրև չէր եկել, փորձառությունը չուներ անձրևի, ինքը դաբանն էր սարքում։ Հավատքը չերևացած բաների ապացույցն է։ Հույսը մի քայլ էլ առաջ է գնում, այնինչ որ մենք չենք տեսնում, հավատում ենք, հույս ունենք, հույս ունենք, որ մի օր այդ բանի միտի հասնենք։ Բայց երբ որ մենք երգինք կնանք, ոչ հավատքի պետք է, այլևս ոչ էլ հույսը պետք է, որտև երգուսն էլ պիտի իրականանան արդեն։ Ինչը պիտի մնա, սերը պիտի մնա, չէ, սերը հավիտյան պիտի մնա։ Այ օրինակի համար նրանք, որ երգերի վրա դերոջ համար շատ են աշխատել, նվիրվել են, աշխատել են, տարբեր բարգևադրություններ պիտի առնեն։ Նրանք, որ միայն հավատքով փրկվել են և որևէ նվիրում չեն ունեցել, էլի պիտի փրկվեն, բայց պիտի չբարգևադրվեն։ Բայց ինչ պիտի լինի, նրանք, որ բարգևադրվեցին, պիտի չգորոզան հանույսների վրա, որտեղ սերը մնայուն է։ Նրանք, որ չեն բարգևադրվելու, պիտի չնախանձեն, սերը պիտի լինի, սերը պիտի թագավորի, բոլորի մեջ էլ հավասարապես։ Ուրեմն որքան կարևոր բան է սերը։ Այ Առաքյալ ասում է, դու Աստված պաշտության անձդ վարժեցուր։ Աստված պաշտությունը վարժություն կուզի։ Ինչպես որ մարդիկ մի բան անելու, մի բան լինելու համար վարժություն են անում, որպեսի դիրանան այդ բանին։ Մենք պետք է որ Աստված պաշտության անձերից վարժեցնենք, սիրելու վարժեցնենք, նվիրվելու վարժեցնենք, աղոթելու վարժեցնենք և պաշտամունքի միշտ գալու վարժեցնենք։ Մենք պետք է որ վարժություն վարժեցնենք, անհոգ չպետք է լինենք մեզի եղած պատվերների նկատմամբ։ Մի ուրիշ համար Ֆիլիպեցիս ասում է, որ մեր քաղաքացիությունը երկինքն է, որտեղից էլ սպասում ենք Տեր Հիսուս Քրիստոսին, որ գալով ինչ պիտի անի, պիտի նորոգի մեր խոնար մարմինները, այս հնազանդ մարմինները, այս ապագանության ենթակա մարմինները,
իր փառավոր մարմինին գերբարանագից անելով։ Չէ՞ որ մենք Հիսուսի մարմինն ենք ներգայացնում, չէ՞։ Եթե հիմա ֆիզիկապես չէ, բայց հոգևորապես իր մարմնի անդամներն ենք մենք, մի օր այս ապագանացու մարմինից, երբ որ ազատվենք, իր մարմնի պես ամահ մարմին պիտի ունենանք, փառավորյալ մարմին, ով չի ուզի, ով չի ուզի։ Եվ քանի որ մարդկանց խելքից, մտքից վեր է, ասում են, դենց բան դժվարդ է լինի, անգարելի է այդպիսի բան լինի։ Բայց մենք մեր խելքին միտքին չենք նայում, չէ, որովհետև մեր մտածողությունը շատ սահմանափակ է, ինչքան էլ որ խելացի լինենք, մեր ուղեղը չի մտնի, մենք պիտի հավատանք, հավատքը հույսը իրականացնում է, մենք պիտի հավատանք։ Ուրեմն մեր քաղաքացիությունը երկինքն է, կարևոր է սրա մասին անդրադառնալ, որ երկինքից մեզ պիտի գա, մեր մարմինները պիտի գերբարանագից անի, գարանտի ինքը պիտի անի, դա վստահ, դրա մասին մտածելու բան չունենք, բայց հիմա մեր քաղաքացիությունը երկինքն է, մեր քաղաքացիությունը պոլիտիկան է, որովհետև ուն արեն քաղաքացի քաղաք պոլիս է, պոլի է, պոլիտիկան քաղաքացիությունն է, մեր պոլիտիկան երկինքի քաղաքացիությունն է, մենք երկինքի քաղաքացիներ ենք։ Դրա համար էլ Արաքյալը ասում է Գողոսացի ստեղծի մեջ, վերի բաները փնտրեք, վերի բաները մտածեք, որովհետև մեր պոլիտիկան երկնային է, մեր քաղաքացիությունը պոլիտիկան երկրավոր է, մենք պոլիտիկա ենք անում այս աշխարհը, այս կյանքը։ Միգուցե երբեմն էլ առանց հասկանալու անում ենք, ասենք թե հավատացյալի մեկը տուրիստ գնաց, պոլիս գնաց, ինքը շատ սիրում է եղեր պոլիս քաղաքը, պոլիտիկա է անում, պետք է ինձի պոլիսը, ես վերի Երուսաղեմի ժուրնալիստն եմ, ենի եմ պոլիտիկա անում, մենք երկինքի թագավորությունը պիտի պոլիտիկա անենք, մեր կենցաղավարությունը, մեր քաղաքացիությունը, մեր պոլիտիկան երկնային է։ Եթե մինչև հիմա տարբեր բան ենք արել, սխալվել ենք։ Մի օր ծանոթ մարդիկ էին եկել Լեննագանից, որոնց հետ երբեմն տեսնում էի և շատ քաղցր զրույց էինք ունենում։ Իմ աբաշխարելուց առաջ գիտական բաներ շատ էի սիրում, իրենք էլ էին սիրում, այդպես խոսում էինք բան, հետո որ վերջի անգամ էլ եկան, ես արդեն աբաշխարել էի, իրենք գիտության բաների մասին էին խոսում, ես շուր էի դալիս, Սուրբ Գրքից բաներ էի ասում, այդ մեկը ասեց, որ զարմանամ, ասեց, գգենաս, կգենաս, ասեց, միշտ այդ մասին կխոսես, որտեւ իմ պոլիտիկաս փոխվել էր արդեն, ես վերի բաներն էի փնտրում, վերի բաներն էի մտածում, անինչը, որ ինձ համար անգարելի էր, հիմա գարելի էր դարձել այլևս, էլ ինձ համար Մողոսի ասածի նման աղդեղություն սեբեմ, որպեսի Քրիստոսի շահեմ, ինձ համար այլևս աղդեղության մեկը մի տեղ գրել էր, որ ասում էր, աղդեղություն սեբելը, ըստ բնագրի, Շամբերանը մի բան գցել, դրա նման մի բան է ասում էր, ուրեմն այս աշխարհի պոլիտիկան, այս աշխարհի գիտությունը, իմաստությունը, բաները և այլն, և այլն, Շամբերանը գցելիք բանի նման են, որպեսի Քրիստոսի շահեմ։ Ուրեմն եղբայրներ, քույրեր, մենք երկինքի քաղաքացիներն ենք, վերի բաները փնտրենք, վերի բաները մտածենք,
Վերի բաները մենք գովենք, բարձրացնենք, տարածենք, մենք դրա համար ենք կանչված, որպեսզի նրա առաքելությունները մենք քարոզենք։ Իսկ մնացածը, երբ ինքը գա, մեր խոնար մարմինները, իրեն սիրող մարմինները, պիտի գերբարանա փոխի, այն ժամանակ այլևս վերջացավ։ Ուրեմն մենք սպասում ենք այդ երջանիկ հույսին։ Բողոս Արաքյալը Երկրորդ Տիմոթեոս 4-րդ գլխի 7 համարի մեջ այսպես է ասում, ասում է. Ես ասում է, բարի պատերազմը պատերազմեցի։ Այս խոսքերը ասած ժամանակ ինքը արդեն զերացել էր մարդը և իր մեկնելու ժամանակը եկել էր։ Երևի ինձանից ավելի էլ ձեր էր դարձել մարդը։ Հիմա ես էլ Բողոսին նայելով ասում եմ, մի մեկնելու ժամանակն էլ է եկել, բայց չգիտեմ երբ։ Բարի պատերազմը պատերազմեցի, ընթացքը կատարեցի, հավատքը պահեցի, հիմա գա գմնա ինձի արդարության բսակը, զոր այն օրը արդար դատավորը պիտի դա ինձի։ Եվ ոչ միայն ինձի, հապա բոլոր նրանց էլ, որ անոր հայտնվիլը սիրեցին, անոր հայտնվիլը, բոլոր նրանց էլ, որ նրա երկրորդ կալուստը սիրեցին։ Մենք սիրում ենք, եղբայրներ, քույրեր, Քրիստոսի հայտնվիլը սիրում ենք մենք, թե ասում ենք, որ մի քիչ էլ որ ուշանա, գոնե թորնիկիս հարսանիկն էլ դեսնեմ, ասենք թե դեսար, մեջը ինչ կա, ինչ լավ մի բան պիտի լինի, որ նրան փոխարինի։ Մենք պետք է, որ նրա գալուստը սիրենք, նրա հայտնվիլը սիրենք, պետք է, որ մենք աղոթենք, մեր աղոթքի հիմնական նյութերից մեկը պետք է լինի։ Արի դեր Իսուս, շուտով արի դեր Իսուս։ Մենք պետք է, որ միշտ աղոթենք այդ մասին։ Իսուս ասեց, դուք մի մտածեք, ինչ պիտի ուտեք, ինչ պիտի հագնեք, ինչ է գանելու, վաղը, միսօրը, այդ բաները ձեզի կդրվի, դուք Աստծո արդարությունը, նրա թագավորությունը խնդրեցեք, նրա հայտնվիլը սիրեցեք, այդ դա է կարևոր։ Եվ մենք այդպես աղոթելով Աստծուն գործակից ենք դառնում։ Եվ երբեմն էլ, որպեսզի մենք աղոթենք այդպես, Աստված թույլ է տալիս, որ գերբ-գերբ նեղությունների մեջից էլ անցնենք, որպեսզի մենք աղոթելու նյութ ունենանք, ինչպես հրեաները Փարավոնի ձեռքից տարաբում էին իրենք, և գնալով սաստկանում էր նեղությունը Փարավոնի, ստիպված եղան աղաղակեցին, որ Աբրահամի, Իսակի, Հակոբի Աստվածը ազատի մեզի։ Աստված դրաները սպասում։ Մենք եթե մեր աղոթները շատացնենք, արի դեր Իսուս, Աստված դրան է սպասում։ Իրավունք ու արդարություն պիտի անի։ Եվ ինքը շուտով մեր ոսողին պիտի բանդարգի։ Սատանան պիտի դատաբարդվի։ Ուրեմն պետք է, որ մենք նրա հայտնվելը սիրենք։ Բողոս ասում է, որ ես բարի պատերազմը պատերազմեցի։ Ուրեմն հասկանում ենք, որ Բողոսը ինքը զինվոր էր, սալդատ։ Բողոսը զինվոր էր, Հիսուսի զինվորյալն էր ինքը, Հիսուսի համար կռվում էր ինքը, իր զենքերը պատերազմական հոգևոր էին, Վահանը, Սուրը, Սաղավարտը, ինքը որպես զինվոր ամրոցներ էր քանդում, մարդկանց խորհուրդները քանդում էր,
Եվ գերի էր դարձնում Հիսուսի համար։ Բողոս զինվորը, կաչ զինվորը, կաչ վարդանի նման։ Դրա համար էլ բողոս ասում է, որ զինվորյալմը այս աշխարի գործառնություններով չի զբաղիր, որպեսզի իր զորավարին հաջո լինի։ Զինվորը միշտ պատրաստ է, գոդին միշտ կապված, հրահանգի է սպասում։ Ինքը զենքերը թողած, հագուստերը գոդին թողած, այդպես չի, զինվորություն է անում։ Ինքը միշտ կազմ ու պատրաստ պետք է լինի, այդպես էր Բողոսը։ Զինվորյալմը այս աշխարի գործառնություններով չի զբաղիր, որպեսզի իր զորավարին հաջո լինի։ Մենք այդպես ենք։ Դե այնքան բաներ կան, որ զբաղվում ենք։ Այս աշխարի գործառնությունները գործառնություններով չի խճճվի։ Սատանան մեզ կխճճի այսպես, մեր վրա ծանր բերեր լուծեր կդնի, որպեսզի մենք ուրիշ բան չմտածենք։ Բայց մենք զինվոր ենք, եղբայրներ, քույրեր, մենք Քրիստոսի զինվորն ենք։ Մեր զինվորությունը մեր դերոջը հաջելի պիտի լինի։ Մեր զորավորը հաջելի դարձնում ենք մենք, գոհ է մեզանից, մենք մեզի հարստանք, մեզանից գոհ ես Տեր Հիսուս, ինչ ես ասում, մեր ծառայությունից։ Տերևս երբեմն այո, երբեմն ոչ, բայց նայենք, որ մեր ծառայությունը ամբողջացնենք, լավ գադարենք, որպեսի ապրիս հավադարին ծառա, մտիր դերոջը դուրախությունը, դու ամեն անգամ պատրաստ էիր, բոլոր հրանքները գադարելու համար։ Ամբակում մարգարեն հետաքրքիր է, շատ հետաքրքիր մի համար է գրում, երկրորդ գլխի 2-ից 4 համարների մեջը, լավ, քանի որ ուզում եք կարդալ, ես էլ կարդամ։ Ամբակում 2-րդ գլուխ։ Եվ դերը ինձի պատասխան տվավ ու ուսավ, դեսիլքը գրե ու դախտակներու վրա հայտնի նշանագե, որպեսի զանիգա գարտացողը համարձակ կարտա։ Քանզի դեսիլքը դագավին որոշված ժամանակի համար է, բայց վաղճանին գարդորա, սուտ պիտի չել է, եթե ուշանա անորը սպաս է, քանզի անշուշտ պիտի գա, ետ պիտի չմնա։ Եվ հբարտ մարդուն հոգին իր ներսիդին ուղիղ չէ, բայց արդարը իր հավատքովը պիտի ապրի։ Դեսիլքը պիտի գադարվի շուտով, ասում է, սուտ պիտի չելնի, պիտի չուշանա։ Աստծո մարգարեական ժամացույցը անսխալական է, անսխալական։ Երբեմն մեզ թվում է, որ դերը իր գալը գուշացնե։ Եվ այդպես ասեցին 10 գույսերը, դերը իր գալը գուշացնե ու թմրեցին ու քնեցին։ Դերը իր գալը չի ուշացներ, ասում է Պետրոս Առաքելը, բայց մեզի երկայնամիտ կլա, բայց խաթեր չի անում, ինքը որոշած իր ժամանակը ունի, անշուշտ պիտի գա, անշուշտ պիտի գա, եւ արդարը հավատքեն պիտի արդարանա։ Եթե ուշանա, սուտ պիտի չել է, անշուշտ պիտի գա, ժամանակին պիտի գա, ժամանակին պիտի գա։ Սրանից
Քրիստոսից 720 տարի առաջ Եսայի մարգարեն գրեց Հիսուսի ծնունդի մասին, եւ ճիշտ ժամանակին Հիսուս ծնունդ առավ, մարմնով հայտնվեց։ Եվ Դանիելի մարգարեությունը յոթնյակների գրված էր, որ 62 յոթնյակ հետո, այսինքն 434 տարի հետո, Օձիալը պիտի գդերվի, եւ Հիսուս խաչվեց։ Աստծո մարգարեական ժամացույցը ամփոփող ճիշտ գնում է։ Ուշանալ չկա, ոչ շուտ պիտի գա, ոչ ուշ պիտի գա, ճիշտ ժամանակին պիտի գա, ճիշտ ժամանակին։ Բայց ճիշտ ժամանակին պիտի գա ասելով մենք պիտի չաղոթենք։ Մենք պիտի աղոթենք։ Եվ դերո չգալը շուտ գալ է։ Նա ժամանակին պիտի գա։ Տերը պիտի գա։ Այն որ գալու էր պիտի գա եւ պիտի չուշանա։ Եվ քանի որ պիտի գա, ի՞նչ անենք մենք։ Եվ քանի որ պիտի գա, ի՞նչ անենք։ Աստծո խոսքը ի՞նչ է ասում մեզի։ Եբրայեց 10:25-ը. Մեկտեղ հավաքվելը մի թողեք, մանավանդ այնքան ավելի, որքան այն օրվան մոտ լինելը տեսնեք։ Դերոջը գալստյան օրվան մոտ լինելը տեսնելը շատ կարևոր է, որ մենք մեկտեղ հավաքվելը չթողնենք։ Այսինքն մեզի համար այնպես որ հասարակ բան չդառնա, որ գուզեմ երթեմ, գուզեմ չեմ երթա։ Չես կարող այդպես ասել, չես կարող։ Կարող ես ասել, որ ուզեմ գշնչեմ, ուզեմ չեմ շնչի։ Դե փորձի, դե փորձի։ Չես կարող ասել։ Դու պիտի գաս, մեկտեղ հավաքվելը պիտի չթողնես։ Ինչի՞ համար Տեր Հիսուս երկու ծիսական պատվերներ տվավ. հաղորդություն և մկրտությունը։ Մեկտեղ հավաքվելու ամենալավագույն միջոցներից մեկն է։ Այս արեգինց հիշելու համար, քանի անգամ որ ընեք, քանի անգամ որ ընեք, անելու համար պետք է հավաքվել։ Մագրդվելու համար պետք է որ մի եկեղեցի, մի խմբին միանաս։ Ու երբ դու ընդունես եւ մագրդվես, դու կապված կմնաս այդ եկեղեցին։ Չես ասի որ մագրդվեց, ինչ երով երթան գերգելնի, չերթան գերգելնի, երբ ուզեմ գերգելնեմ, երբ ուզեմ չեմ էտ, հա։ Այդպեսի բան չկա, այդպեսի բան չկա։ Ու երբ նրանք գնացին յուղ գնելու, պեսան եկավ եւ պատրաստ եղողները, հարսնիկը մտան եւ հետո դուրը փակվեց, դուրը փակվեց, դուրը փակվել էլ գա։ Եղբայրներ, քույրեր, փրկությունը շատ հեշտ բան է, շատ հեշտ բան է։ Բայց մենք մատների արանքով չենք կարող նայել։ Ժամանակի մի եղբայր գար Ֆրանսա գնաց Հայաստանից, Հովանես եղբայրը։ Ասում էր, քույրիկներ, ջերի ձայն չկա ձեզի։ Սատանան ջերի ձայն չբերի մեզի։ Լուրջ բան է փրկությունը, փրկությունը շատ թյուրին է, շատ հեշտ է, գավադաս կփրկվես, բայց դու կապված պետք է մնաս, պետք է որ մնաս, Աստծո կողմից անելիքներ կան, քու կողմից անելիքներ ունես, չմոռանանք։ Երբեմն մենք պատճառաբանություններ կարող ենք անել, մաշուշ կան, որ պատճառներ երբեմն հարգելի պատճառներ, որ մենք կարող ենք բացակայենք,
բայց անհարգի պատճառներ ընդունելի չի։ Սա դրան քեզի համոզի, որ այսօր էլ որ չտաս, ինչ կլնի որ։ Ամեն ինչ էլ կարող է լինել, անիշ որ օրհնություն այդ օրը պիտի առնեիր, դու չես առնի։ Այսօր բացականները այսօրվա օրհնությունը չեն առնի իրենք։ Ուրեմն մենք պետք չէ որ մեկտեղ հավաքվելը թողնենք։ Այս անցյալ առիթով դեզի ինչ խոսեցի, երկրորդ Կալուստյան յուտից չէ, այսօր էլ գարտացվեց Թզենիի արագը։ Ես նորոգեմ մի քիչ, որ ձեր մտքերի մեջ նորոգվեն դարձյալը։ Հիսուս ասեց Թզենիին արագ մսորվեցեք, որ երբ ոսները կգագուղնան, դերևները կցցվին, գիտեք, որ գարունը մոտ է։ Դուք երբ այս ամեն բաները տեսնեք, գիտեք, որ մոտ է դռներուն քով։ Ճշմարիտ եմ ասում, այս սերունդը պիտի չանցնի, մինչև այս ամեն բաները լինեն։ Հիշում եք, չէ, այս բաների մասին էինք խոսել։ Հա, չեք հիշում, հիշում եք, չեք հիշում, պետք է հիշենք, չէ, թե մեր հիշողությունը լավ չի, իմ հիշողությունը սիմա լավ չի, մորանում եմ, որտև բիձա եմ, բայց դուք ավելի երդասարդ եք, չպետք է մորանաք։ Մի քիչ թարմացնեմ նորից, չէ, ասացինք, որ անցյալ անգամ Թզենին խորհրդանշում էր Իսրայելը, երեք ծարեր կան՝ խաղողը, Վիտենին և Թզենին։ Սրանք ներգայացնում են Իսրայելի ժողովուրդը, ազգը։ Այս ազգը դարձել էր այն չորցած Թզենիի նման, որը անիծեց և չորցավ, քեզնից հավիգյան բդուղ չլնի ասեց։ Իրենք պետականություն չունեին, երկիր չունեին, թափարական էին, աշխարհով մեկ եւ այլն, թեև սիոնիստական կազմակերպությունը կար, որոնք երեք տարբեր ճյուղեր ունեին՝ կրոնական, քաղաքական եւ դնդեսական։ Սրանք անընդհատ աշխատում էին, որպեսզի իրենց անգաղ պետականությունը վերստին գտնեն։ Եվ գդան, եվ գդան, Թզենին սկսեց բողբոչել, բողբոչեց, տերևները ցցվեցին, թուզ էլ դվեց, ասկսավ գեղեցկանալ։ Երբ եղավ դա, 48 թվի մայիս 14-ին, երբ ազգելի միացյալ ազգերը, որոշումով իրենց անգաղ պետականությունը ստացան իրենք և արդագաղ տեղավ, իրենց երկիրը գնացին, հավաքվեցին և սկսեցին որպես անգաղ պետականություն զարգանալ և աջել։ Ուրեմն 48 տվի մայիս 14-ը եղավ այդ Թզենիի բողբոչելը և Հիսուս սսավ։ Ճշմարիտ եմ ասում, այս սերունդը կամ ազգը, այս սերունդը պիտի չանցնի։ Որ սերունդը, այն սերունդը, որ ինքը ապրում է Թզենին բողբոչած ժամանակ այդ ընթացքում։ Երբ եղավ դա, 10,000 տարի առաջ, չէ, հիմա է, չէ, 48 թվից այս կողմ, մայիս 14-ից այս կողմ, այս սերունդը պիտի չանցնի, այս սերունդը, որ ապրում էր այդ ժամանակ, պիտի չանցնի, նրանց ապրած ժամանակ պիտի լինի։ Ինչ որ տեսնում եք, ինչ որ խոսեց, Մատթեոս 24 գլխի մեջ, երկրորդ Կալուստյան վերաբերյալ,
այդ բոլոր բաները, որ խոսեց, այդ բաները, երբ որ տեսնեք, իմացեք մոտ է, ինչ կամ մոտ Տեր Հիսուս, մեկ մայլ, երկու մայլ, չէ, դրան մոտ, դրների մոտ է, այնտեղ, դրան մոտ է, այդ սերունդը պիտի չանցնի, այդ սերունդը որքան պիտի ապրեր, 200 տարի, 300 տարի, չէ, մարդուն սահմանված էր 70 տարի ապրել, եթե մի քիչ զորավոր լիներ, 80 պիտի լիներ, կամ 85 պիտի լինի, 86 պիտի լինի, 87, Հա? Ուրեմ սերունդը այդ չապ պիտի ապրի, հիմա այդ թզենին բողբոչելու սկիզբից մինչև հիմա քանի տարի եղավ։ 70-71 տարի եղավ, չէ։ Եվ մեր առջևը մի քանի տարիներ է մնացած, դուք հաշվեք, և դեր ասում է, այս սերունդը պիտի չանցնի, մինչև այս բոլոր բաները գադարվեն, դերների մոտ է, ուրեմ դրան մոտ է, նրանք, որ այդ հույսը չունեն, ասում են, ինչ ես խոսում, միշտ դրան մոտ, չգիտենք երբ պիտի գա, օքե, դուք եթե չեք ուզում իմանալ, մի իմացեք, բայց մենք, որ հավատում ենք, այդպես ենք հավատում, դրան մոտ։ Դրան մոտ է, բայց դուրը դեր չի բացվել, փակ դրան ետևում է, դուրը դեր չի բացվել, դուրը բացվելու մասին մեզի հայտնվում է հայտնության գրքի 4-րդ գլխի առաջին և 2-րդ համարների մեջը, որտեղ որ գրված է, երկնքից մի ձայն եկավ և ասում է մի բացված դուր տեսա, բացված դուր, և ասեց, վեր ելիր, ասկե ետքը լալու բաները քեզի ցուցունեմ, և այդ վեր ելելը, դուրը բացվելը, դա այն ժամանակն է, երբ որ Քրիստոս եկեղեցի համար պիտի գա, և հափշտակությունը պիտի լինի, վեր ելելը, բացված դուրը, այդ էր, երկինքի դուրը բացվեց, որպես եկեղեցին վեր բարձրանա, հափշտակվի։ Մենք կարդում ենք հայտնության վերջի գլուխը, որտեղ որ այստեղ այսպես է գրված, 13 համարը, 22-րդ գլխի, ես եմ ալֆա և օմեգա, առաջին և վերջինը, սկիզբը և վախճանը, երանների են անոնք, որ անոր բատվիրանքները կգադարեն, որպեսի իշխանություն ունենան գենած ծարին վրա և դերներեն ներս քաղաքը մտնեն։ Դերներեն ներս քաղաքը, երկինքի դուրը բացվեց, և եկեղեցին մտավ քաղաքը, և իշխանություն ունեցավ գենած ծարի վրա, ովքեր պիտի մտնեն այդտեղ, նրանք, որ Աստծո պատվիրանքները կբայեն։ Հիմա երբ ասում ենք Աստծո պատվիրանքները, մեր միտքը ամիջապես գնում է դասնաբանյա պատվիրանքները, այդպես է, չէ, այդպես եք, ամիջապես այդտեղ է գնում։ Բայց այդ չի, դասնաբանյա պատվիրանի հետ մենք գործ չունենք, դասնաբանյա պատվիրանքի շատ ավելի պատվերներ կան։ Այն համարները, որոնք հիմա այստեղ գարտացվեց և խոսեցինք, սրանք Աստծո պատվերներն են։ Մենք այդ պատվերները բռնելով չէ, որ մենք պիտի փրկվենք, մենք Քրիստոսի շնորհքով պիտի գնանք երկինք։
բայց մենք պետք է որ Աստծո բաթվերները բռնենք, այսինքն հրաժանտվենք Աստծո խոսքին, ոչ միայն անոր բաթվիրանքները կբահենք, ասում է Հովհաննես Առաքյալը, հաբա անոր հաջո եղած բաներն էլ գնենք, ուրեմն միայն մի գոնար, մի շնար, այս միներ, դրանք չի, դրա չի, բոլոր խոսքը բաթվերն է, բաթվեր է, և նույնիսկ բաթվերից է մի բան էլ ավելի, Աստծո հաջելի եղած բաները, որը հավատացյալը կարող է զանազանել, թե որն է Աստծո հաջելի եղած բանը և անհաջո բանը. Հիմա դուրը փակել էր, մենք նախաբատկերի մասին ասեցինք, որ երկինքի դուրը բացվեց և երկնային քաղաքի դուրը դռները բացվեցին, մենք մտանք Աստծո քաղաքը, այնտեղ լուսավորությունը պայծառ էր և հրապարակը թափանցիկ ոսկի էր և այլն, և այլն, այդ բոլորը գրված է վերջի գլխի մեջ, դեռ չհասանք մենք այստեղ ենք, և այդտեղի մասին ենք խոսում, մի բախ գնացինք, երկինքի քաղաքի այդ փողոցներով մանեգանք, պսպղուն տեսանք ամեն ինչ այնտեղ, բայց այստեղ ենք դեռ, դուրը փակ է, դեռ չի բացվել, բայց դեռ ինչ ասեց, դեռներուն քով, այդտեղ, դեռներուն քով է, մեկ էլ դեսար կբացվի, մեր չսպասած ժամանակ, ուրեմն մենք պիտի սպասենք, այոր գարտած այնտեղ եղբայրը, իսկ դուք զգուշացեք ձեր անձերուն, չլա որ գերուխումով աշխարհային ցանկություններով այն օրը հանգարց կա, ուրեմն աղոթ կարեք, որ այդ ըլլալու ամեն բաներից ազատվիք և որդվով մարդու առջև գայնեք։ Աստված կարևոր բաներ է անում, ունի անելու կարևոր բաներ։ Ես դրանց մասին մի քիչ խոսել էի ձեզի։ Ասել էի, որ Աստված բարձրին ծածրացնում է, հպարտին գորոզին իջեցնում է ծած, որ չբարձենա, և խոնարը, ծածրը, ինչու ասեց Իսուս, նեղ դեռնից մտեք, որովհետև դուրը նեղ է, այնտեղ գորոզու հպարտ մարդը այսպես չի կարող մտնել, պիտի ծածնաս, պիտի խոնարվես, գլուխդ պիտի ձրես այնտեղ, որպեսզի այդ նեղ դեռնից մտնես։ Եվ Իսուս ասում էր, որ ավելի հեշտ է ուղդին ասեղի ձագից անցնի, քան թե հարուստը, որ հարուստ է, հմարդ է, լոպպազ է, այդպես կբարձենա, չէ։ Եվ աղքատներին խեղճերին էլ գանարգի, որ նրանք չեն կարող մտնել Աստծո թագավորությունը։ Այդ դարբասը գիտեք, որ գյուղերում կա, երբ նախիրը գալիս է, բացում են երկու դռները, որ նախիրը ներս մտնի, բայց օրվա ընթացքին այդ դռները փակ է լինում, փոքր մի դուր էլ գա, որ մարդիկ են մտնում ելում ու դանում, չէ, դրան ասում էին ասեղի ծակ։ Ուղդը ասում է, դյուրին է, որ ասեղի ծակ են անցնի, ուղդը սապատավոր բարձր մի բան է, չէ, բայց որ ոտքերը ծալի բան մի գերբ այդտեղից կանցնի, նույնիսկ նա կարող է անցնել, բայց հարուստ ասում է, չի կարող մտնել, նա որ հպարտ է, այսինքն չեմ ուզում ասել, որ հարստություն արգելք է, չի մանանք այդպես, այնքան հարուստ մարդիկ են, որ խոնար են, խոնար են և բարերար են իրենք, աստվածավախ են, Աբրահամ էր իր ժամանակին հարուստ էր, հոբն էլ, այդ չէ, բայց Աստված հպարտներին հակառակ է, որովհետև Աստված մի դիեզերական ասեցինք, թագավորություն պիտի պատրաստի, բայց չէ որ այնտեղ հպարտ մեկը մտնի, մի անգամ ապստամբություն եղավ դիեզերքի մեջ, միշտ պիտի չլինի դա,
Եվ հիմա ինչ է անում Աստված Սուրբ Հոգիի միջոցով, ոչ թե աշխատում է, որ քրիստոնյա դարձնի աշխարը, աշխարը քրիստոնյա չի դառնա։ Այս Սուրբ Հոգիի ձեռքով Քրիստոսի ընդրյալ մարմինը հավաքում է։ Ու երբ նրա թիվը լրանա, եկեղեցին պիտի առնվի։ Այդ է անում Աստված։ Աստված այս բոլորը ինչի համար է անում։ Նրա համար, որ ինքը մենք փրկության գարիք ունենք դրա համար։ Այո, մենք փրկության գարիք ունենք, Աստված ողորմած է, մարդասեր է, ուզում է մեզ փրկել, բայց միայն այդքանը չի։ Ես Աստծո բազմատեսակ իմաստության մասին էլ խոսել էի։ Աստծո ծրագիրը շատ ընդարձակ է։ Չի սահմանափակվում միայն փրկության ծրագիրով։ Աստված իր համար է փրկում, իր համար։ Ճիշտ է, որ մենք փրկության պետքություն ունենք, բայց Աստված իր համար է փրկում մեզի, որպեսզի ունենա մի ժողովուրդ, որը պիտի լինի իրեն համար հավիտյանս, հավիտյանից հավատարիմ։ Միշտ Աստծուն սիրող, պաշտող, ծառայող, նրա առջև ուրախացող հավիտյանս հավիտենից։ Պիտի ձանձրանանք այդտեղ, Աստծո դանը մեջ, պիտի ձանձրանանք, մի բան չկա անելու։ Կա այնտեղ շատ բաներ կա անելու, շատ բաներ, այնտեղ մարդ չի ձանձրանա։ Մենք շատ այդտեղ անելիքներ ունենք, եւ որ մենք լինենք հավատարիմ Աստծո որդիներ, եւ մենք մտնենք Աստծո դունը, մենք ծառայության շատ գործեր ունենք հրեշտակների նման։ Աստված իր համար է փրկում։ Այ ես մի համար գարտամ, բեսեք ինչ է գրված։ Եզեգել մարգարեությունն է, 36-ն է, Եզեգել 36, Եզեգել 36, 22 համարը։ Անոր համար Իսրայելի դանը ասե, որ դեր Եհովա այսպես կսե. Ոչ թե ձեզի համար գնեմ ասիգա, ով Իսրայելի դունը, հաբա իմ Սուրբ անվանս համար, զորդուք ձեր մտած ազգերու մեջ բղձեցիք իմ Սուրբ անունս։ Աստված ասում է, ես գիտեմ ձեզի, դուք աբստամբ ժողովուրդ եք, եւ դա երևաց անաբադի մեջ, հետո էլ։ Բայց Աստված արեց իր անվանը համար, որպեսզի չասեմ, որ այս ժողովուրդը Աստված հանեց անաբադը, չկարողացավ փրկել իրենց, եւ այդ ժողովուրդը գործվավ այդտեղ։ Եվ Մովսեսը այդ ուղղությամբ աղոթեց։ Ասես թույլ դուր Աստված Մովսեսին, որ այս ազգը բնաջին ջանեմ, քեզնից նոր սերունդ անեմ, ասեց մի արա դեր Աստված, քո անվանը համար մի արա այս ժողովուրդին։ Եվ Աստված իր անվանը համար փրկեց։ Հիմա մարդիկ ասում են, որ ես հաղթական կյանք ունենալուս համար ես հափշտակությամբ պիտի մասնակցեմ։ Իսկ հաղթական կյանք չունեցողները, նրանք պիտի մնան նեղության շրջանի մեջով պիտի անցնեն, կամ էլ պիտի մնան հազարամյայից հետո։ Քավլիցի, այդ հբարտները չեն կարող այդպես հբարտանալ, Աստծո առջև ասել, որ ես հաղթող եմ, երկրի վրա այսպես արի, ամիս արի։ Ես չեմ ուզում ասել, որ այդպիսի մարդիկ չգան, իրենց կյանքը նվիրող մարդիկ Աստծո գործի համար, բայց այդ բաներով Աստծո առջև չեն կարող գայնել,
Եվ իրենք ոչ էլ այդ բաների համար արժանի պիտի դառնան հափշտակության։ Դա դերոջը գործն է, փրկությունը, հափշտակությունը, դա Հիսուսի շնորհքն է։ Մենք չենք խափանում Հիսուսի շնորհքը։ Ով կարող է միտք առնել իր հանցանքները։ Ձաձուկ մեղքերեն ինձ մաքրե։ Ով կարող է իր միտքը բերել իր հանցանքները, մեծ ու փոքր, որ օրվա ընթացքին քանի անգամ մեր սխալները անում ենք մենք։ Ով կարող է միտք առնել այդ հանցանքները։ Ձաձուկ մեղքեր կան մեր մեջ։ Ձաձուկ մեղքեր, որ մենք անում ենք, լուր էլ չունենք։ Եվ հետո հպարտանում ենք, որ ես հաղթող էի, ես մեղ չէի գործում, ես կադարյալ էի, և այսպես էի, այնպես էի։ Այդպիսի մարդ չկա Աստծո առջև, չի եղել և չի էլ լինի։ Ամենասուրբը, ամենակադարյալը մարդկային չափանիշով բագած կմնա ինքը և չի կարող Աստծո առջև գնալ։ Դրա համար էլ Աստված իր անվանը համար է անում։ Հերիք է, որ մենք խոնար լինենք, հերիք է, որ մենք հավատարի մնանք իրեն, իրեն սիրենք, մեր դգարություններով, մեր տերություններով, մեր սխալներով հանդերձ, անգերց լինենք Աստծո հանդեպ։ Աստված դա է ուզում։ Հովհան ու Առաքյալը ասում է, եղբայրներ, որ ասենք մեղ չունենք, սուտ ենք ասում, Աստծուն սուտ ենք, ցդախոս ենք անում։ Ամենս էլ շատ հանցանքներ կգործենք, ասում է Առաքյալը։ Այդպիսի մարդ չկա, ուրեմն Աստված իր անվանը համար է անում։ Մի ժողովուրդ է հավաքում, որ Հավիգյան իր առջև պիտի ուրախանա, Հավիգյան արդար և հավատարիմ պիտի մնա դերոջը առջև։ Մենք ուզում ենք այդպես մնալ, քույրեր, եղբայրներ։ Իհարկե ուզում ենք, չէ՞։ Արի դեր, եկեղեցին ասում է, որ պատրաստ է։ Եթե դրան առաջ ես, պլիզ ներս արի, ներս արի, Տերը օրհնի բոլորդ էլ, ամենը։